բալիկներն։ Ինչ եք անում։ Մեր կուկուրուզ։ Չէ, այսինքն կուկուրուզ ես քաղել։ Հա։ Նայ։ Պապիկն է քաղել։ Հա։ Բայց դից մինքի։ Օտելույա։ Ջրեցիկ ծառերը։ Ինչ։ Բայց դա չոր է կուկուրուզը։ Սիրուն ես դու։ Ինչա չոր։ Շատ սիրուն ես դու։ Մամ, ինչա չոր։ Հում արևս։ Գրողոր մետ ու կլել է։ Հլի գնամ կչին կում գամարա, չլի գնամ։ Գնամ արևս։ Դե։ Հայ, շատ սիրուն ես դու է, ախոշ, ոյ, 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 ոյ։ Մամ, ոտու կերչի սավում։ Չէ արևս։ Սիրուն։ Պապիկի հետ ծառեիք ջերում։ Հա։ Պապիկ ասելա չէ՞ նա չբարձրանաս, ճիշտ է։ Քանի որ մերոնք էս առանձնատունը վերջերս են գնա, այսինքն 2-3 տարի առաջ, ու դեռ չվերանորոգման մեջ է, դե եղբայրս աշխատում է, ընթացքը մի քիչ երկարում է, վերանորոգման մեջ է, հիմա շատ զգուշ ենք ամեն ինչին, որ հələ կիսակառույց է այդպես։ Ներսը ուզում են վերջացնել ամբողջը, նոր դուրսը, հայատները սարքեն։ Դրա համար պապիկը հետևներից պատտվում է, որ իրանց չվնասեն։ Դե տեսնեն։ Գիտեմ քեզ։ Չի ստանում։ Դե մուշկայեմ հանում։ Դե մուշկայես հանում։ Համովա։ Համով չի։ Համով չի, դու մենակ մաքրում ես։ Հա, ես կարամ ոգրեմ։ Որևէ։ Ինչ անում եմ աղջիկը։ Կոֆե ես տնում, ապրես։ Սիրուն է ամպեր է սարերը։ Այսօր ծառատունջ ենք անում, դժվարությամբ փորեցինք։ Պետք է, հա, այս ծառերը լրիվ պատրաստ են արդեն տնգելու։ Նորմալ տեսնենք այս բանանը, այդ ո՞նց ենք հանում։ Դրի բանանը հանենք, որ տնգենք։ Քան քարերը որևոր հան։ Արմատները սերտաճելու մեջ։ Այնքան էլ շոկ է արդեն։ Հայ ջրած է ինքը։ Ահա հանեցինք։ Վերջ ժոյկա, վերջ։ Ինչ էլ սիրուն կանգնեց, վսյո։ Բայց պաշտ տակը մի քիչ էլ խողնեցեն։ Ինքը ինչքան կբոյովանա որ։ 4 մետր, 5 մետր։ Կամ բռնեմ։ Ինքը մի քիչ խողնեցեն։ Ինձ ավելի բարձր է։ Հա։ Ջոյկա, ի՞նչ անում քերին։ Ճորա տնգում, որ մյուս տարի գաս բանան ուտես արդեն, հա։ Մյուս տարի գաս բանան ուտելու։ Բանան։ Բանան էս էս է մեջանալու է բանան։ Բանան, Կարեն։ Արի ծառը սենց պահի բալես, որ ուղիղ տնգենք։ Ուղիղ էս Ենք ենք խորն ապտելը։ Ինչքան պետք է լցնես, որ լցնես փոսը։ Ահա, խորը։ Աշկից քարերը ծավես նորից։ Չէ, հա, լիքը հող ունենք։ Բազարի մոտ։ Ինչ պստի։ Արողջություն։ Արողջություն։ Կարես ռեսիվիտալ տենամ կարաս տանես ինձ կապես։ Տնգեցինք բրծանք։ Զոյկային էլ խոստացել ենք ինքը պետք է ջրեր։ Ջրում ես։ Օպրես։ Օպրես։ Նո պրիմա։ Ինչ քերնի ունվալես։ Օպրես ջոյ։
Es են մյուս ներքևի են հայաթի բան բակի են մեծ անանասի նման խորման որ կար դրանից հա մեծանալու է էս էլ են նոր դրել այդքան արդեն աճել է մեծացել է հիմա նոր այնտեղ մի հատ ունեն այնտեղ նորից մի հատ է տնկում ա ջան ի՞նչ ա արևը հա էս էլ մյուս հա հա արևը ուզում ես նստես ավտոն գնա ուր գնաս ջանա Սովը ես ուզում գնամ։ Հա գնամ լողանամ ասում եմ։ Գնամ ծով։ Հա արևս։ Գնա խանու։ Ես ես ես, դեմի բերեմ ջուր բերեք ու չեք տես։ Գնանք ջուր բերենք։ Ապրես, հիմա արև։ Ապրի զոյկան։ Սենց հիմա էլ Քերիքա Չէ, պիտի էլի ջրենք Էլի բեր Էլի բեր մամ Հա Դե թող Դե անձ Դե նամ հացը Ույ, դիշ մեծա Այն թակ Ու կարում է Այ չու տողին Դե բարամա տարբեր չափերի ամեն երախուն իրա չափով էլի ով որը մեծ կուտի որը փոքր որ ամենքին մի հատ բրդուճ սարքենք հələ տեսնեմ պատրաստա քոնը վո յանուշ լինի ահա անուշ լինի այս նոր եկավ քեվը Տորթիկ, մեզ մոտ դեր օր չի փոխվել, մենք ծառատունը վերջացրեցինք, քաբաբը գերանք, հետո եկանք տուն հանգստացանք, հիմա ես ու Զոյկան ես քեզ կտամ, ես ու Զոյկան պատրաստում ենք պիլմենի, ես քեզ կտամ, պատրաստենք համեղ պիլմենի երեկոյան ընթրիքի համար, չէ, ապրես, Զոյկան ինձ օգնելու է, չէ, ապրես, դե սկսենք, ինձ, սկսենք, հա, Okay, գնացինք։ Ձեկա ծաղիկ ես տնգում, ծառ ես տնգում։ Օգնում ես պապիկին։ Որևս, այդ ինչի ծառ ա բայց։ Պապկա ծողում օգնեմ։ Պապայա։ Պապայա։ Որը։ Ես փուճուրը։ Ես մեծից ա էլի պապայա։ Հա օգնում ես բա։ Օգնում ես տղես։ Որևս։ Թողում ես օգնեմ։ Ո՞վ չեմ թողում, բայց դու մոդո չնգեցիս քո։ Մեջի բաներն ես ճոկում ալ։ Բայց մեջի ցածր է ալ։ Դե է սրանից այս մեծից։ Այս էլ առավոտվա բանանն է։ Սիրելիներս, օրվա ավարտին ուզում եմ ցույց տալ, թե ինչպես կարող ենք կակտուսի մրգից, կակտուսի թզից պատրաստել համեղ հյութ։ Ու քանի որ այս մենք քաղել ենք հենց մեր ծառերից, սրանց փշերը վրան է, իսկ խանութում վաճառվողն արդեն փշերը մաքրած է, դրա համար պետք է լավ ջրի մեջ լցնել, լավ լվանալ, այդ փշերը կհեռանան։ Մենք կպատրաստենք այնպես, ինչպես պատրաստում են ապլի պիհան, ապլի չիչխանի հյութը եւ կպատրաստենք հենց բնական սառը խմելու համար, իսկ քաղցրությունը ապահովելու համար ավելացնելու ենք խաղող, որպեսզի քաղցր լինի եւ չավելացնենք շաքարավազ։ Իսկ մյուս տարբերակին անպայման ավելացնում ենք շաքարավազ, որպեսզի դա լինի որպես պահպանվող, ավելի երկար պահպանվող, դե ինչ սկսենք պատրաստել։ Ահա, ուրեմն պետքա ձեռնոցներով աշխատենք, բայց թե ես էսպես կանեմ։ Կողքերը կտրում ենք ու էսպես ինքը շատ հեշտ արդեն դուրս է գալիս, չնայած արդեն փշերը լավ լվացել են, փշերը դուրս է եկել, ամեն դեպքում ապահովության համար հենց մի անգամից կկտրեմ ու կլցնեմ բլենդերի մեջ։ Մենք քանի որ ինքը անհամիրք է, այդքան էլ քաղցր չի, դրա համար անպայման պետքա ինչ որ բանով քաղցրացնենք։
Բայց կարծում եմ ինքը հենց այսպես բնական էլ որ խմենք ու խմենք, քանի որ արդեն գիտենք օգտակար հատկությունների մասին, որ անփոխարինելի օգտակար հատկություններ ունի։ Բայց դե ամեն երկրում չի որ հասանելի է, իսկ այստեղ Հունաստանում ամեն քայլափոխի կարող ես հանդիպել ծառեր, հենց այս կակտուսի ծառը ու շատ դիքը բերքով։ Այսպես մաքրեմ, լցնենք ու նորից ընթացքը ցույց կտամ։ Ահա տեսեք, այստեղ մենք արդեն այս հարիչով հարեցինք, հիմա պետք է քամենք, ինքը շատ ինդա թվում, բայց շատ հյութ է, ահագին հյութ է դուրս եկել, հիմա մի րոպե ցույց տանք։ Այստեղ երևի մի 10 հատ ենք մաքրել, հիմա շարունակենք, այս մի տարբերակը կպատրաստենք շաքարավազով, ինչպես ափիփիխայի հյութը, հետո արդեն մյուսին ասեցինք կխառնենք հարը։ Ահա, ուրեմն մենք քամեցինք, տեսակ ինչքան էր, այսինքն երկու այսքան մեզ մոտ մրգից էր, ընդամենը դուրս է եկել այսքան կորիզները, ինքը շատ լավ քանգում է, ու այսքան հյութ, հեսա մենք կչափենք, ու կասենք ինչքան է, երևի 1-ին 1.5 լցնենք, այսինքն եթե մեզ մոտ 0.5 կիլոգրամ լինի, մենք 1.5 կիլոգրամ կլցնենք շաքարավազ, այստեղ ունենք հիմա սրահետ, խառնելու ենք այս շատ քաղցր խաղողը, ու այլ շաքարավազի կարիք չի զգացվի, բայց առաջինը այս մեկի հետ վերջացնենք, նոր անցնենք մյուսին։ Ուրեմն տեսեք, մեզ մոտ այստեղ 1 կիլոգրամ է մեր թանձրուկը, ու այստեղ ունենք 1 կիլոգրամ շաքարավազ, ամեն դեպքում որոշեցինք ավելացնել 1 կիլոգրամ, ի հաշվի առնելով, որ դե ափլիպիխան, այսինքն ընդհանրապես քաղցրություն չունի, դրա համար են ավելի շատ ավելացնում, մենք դրա համար որոշեցինք հենց 1-ին 1 ավելացնենք, հետո կստուգենք, բայց իմ կարծիքով ավելի լավ է հենց այսպես, մի փոքր հյութ սարքելուց ավելի շատ կլցնենք, գույնն էլ ավելի գեղեցիկ կստացվի։ 1 կիլոգրամ ավելացնում ենք 1 կիլոգրամ շաքարավազ։ Ուրեմն մենք չհամբերեցինք, լավ խառնեցինք այստեղ շաքարավազը, որոշեցինք փորձել, որ տեսնենք արժի ավելացնել շաքարավազ թե չէ։ Միա տեսեք ինչ գեղեցիկ գույն ենք ստացել, համի մասին էլ չխոսեմ։ Ուրեմն հաշվի առնելով, որ սա 300 մլլիլիտրանոց բաժակ է, մենք 100-ը լցրեցինք, 200-ը ջուր։ Այստեղ մի փոքր փորձել ենք արդեն, շատ համեղ է, ու եթե սառույց էլ ավելացնենք այստեղ, ինքը արտակարգ համ է ստացվելու, ինչի եմ այսպես մանրամասն բացատրում, որովհետև ոչ մի տեղ չեք հանդիպի, սա մենք ինքներս որոշեցինք հորինել, ուղղակի մանրամասն ասում եմ, որպեսզի թե ցանկացողներ կան, հիմնականում հաշվի առնելով, որ ես շատ ունեմ հետևորդներ հենց Հունաստանից, այնպես որ կարելի է օգտագործել նաև այդ հրաշք միրգը պատրաստել համեղ սիրոպ և վայելել այս ամռան տապին։ Ուրեմն այս էլ մյուս տարբերակը, որ ավելացրել ենք 1-ին 1 խաղող և կակտուսի միրգը, կակտուսի թուզը, ասեմ, որ տեսքը կարծես մեր ծիրանի սոկի նման լինի ու համը, բայց շատ համեղ, տեսեք գույներով գրեթե նույնն են, ուղղակի սա արդեն պատրաստին է, շատ համեղ էր, իմ կարծիքով ինձ համար ինքը քաղցրա մի փոքր, կարելի է նույնիսկ ջուր ավելացնել կամ հենց սառույց ավելացնել, թողնել հալվի, ամեն դեպքում շատ համեղ, շատ օգտակար, շատ առողջարար, դե այս մեկ առանց շաքարի, առանց որևէ հավելումների, մի խոսքով, այսօրվա համար էլ այսքանը, վերջում որոշեցի մեր տեսանյութը այսպես համեղացնել, քաղցրացնել, հուսով եմ ձեզ պետք կգա պետքական բաղադրատոմսեր, թե ինչ, կհանդիպենք շատ շուտով։